Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ի վերջո, ինչ է ասում Ռուսաստանը, Սյունիքի ամերիկյան ճանապարհ նահանգների նախագահի պատվին անվանակոչված միջազգային խաղաղության ու բարգավաճման երթուղի գալու մտադրություն ունեն, Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչն է հայտարարում, հաստատում երկրի պատրաստակամությունը ուսումնասիրելու Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ կապն ապահովելիք ծրագրին միանալու հնարավոր տարբերակը, այդ թվում մեջբերում եմ ռուսական երկաթուղիների եզակի փորձառությունը հաշվի առնելով։ Նախ եւ առաջ անհրաժեշտ է ծանոթանալ այս նախաձեռնության իրականացման եւ գործունեության բոլոր մանրամասներին, որքան մենք ենք հասկանում, այն գտնվում է սկզբնական փուլում։ Մեր առաջարկը Երևանին անցկացնել թեմատիկ խորհրդակցություններ բոլոր շահագրգիռ գերատեսչությունների մասնակցությամբ մնում է ուժի մեջ։ Օգոստոսյան գագաթնաժողովից հետո Մոսկվան այս էլ որերորդ անգամ է ցույց դնում Հարավային Կովկասի թոփ նորության նկատմամբ իր հետաքրքրությունը, միայն թե նույն ընթացքում պաշտոնական Երևանից տարբեր պաշտոնյաներ արդեն բանաձևել են, սա երկկողմ ծրագիր է, որևէ երրորդ կողմի ներգրավվածության համար կանաչ լույս պետք է վառի նաև Միացյալ Նահանգները։ Ավելին, հենց Վաշինգտոնում վերջերս պետքարտուղար Ռուբիոյի հետ մեր երկրի գլխավոր դիվանագետը հաստատեց թրիփ նախագծի հայ-ամերիկյան իրականացման շրջանակը եւ դրանից հետո պատասխանելով լրագրողների հարցերին Արարատ Միրզոյանը նշեց, որ Թրամփի երթուղու ծրագրին Ռուսաստանի մասնակցության հնարավորությունը չի տեսնում։ Մենք նպատակ չունենք որևէ կերպ դուրս թողել Ռուսաստանին։ Ակնհայտորեն Հայաստանի տարածքում Ռուսաստանը տարբեր ենթակառուցվածքներում ներկայություն ունի, նույն երկաթուղիներում եւ սա Ռուսաստանի համար եւս կրկին թրիփում ոչ, բայց թրիփի շարունակություն, թրիփին առնչվող ուրեմն այլ գործունեություն, կապ, համագործակցություն կարող է նաև ստեղծվել Ռուսաստանի Դաշնության համար։ Փորձագետ վերլուծաբանների գնահատմամբ թրիփին միանալու համար որևէ երրորդ երկրի կանաչ լույսի վառելու հարցում Երևանը մշտապես հիշում ու ընդգծում է, որ ծրագիրը երկկողմ է, ամեն բան միայն Հայաստանից կախված չէ, երբ համագործակցության ձեռքը Ռուսաստանից է, իսկ եվրոպական երկրների Սյունիքի այս ճանապարհ գալու հարցում իշխանությունների կողմից ոգևորություն, ավելին շահագրգռվածություն են տեսնում։ Եթե մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության շահերի մասին եւ խոսում ենք երկարատև նաեւ անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանում նաեւ կայունության մասին, ապա ճիշտ կլինի, որ այդ ծրագրում ներգրաված լինեն տարածաշրջանի հիմնական գործոնները։ Այդ թվում նաեւ Ռուսաստան, հետագայում լավ կլիներ, որ նաեւ այդ ծրագրին միանան նաեւ Եվրամիությունն ու օրինակ Չինաստանը։ Դա իսկապես կբերեր կայուն խաղաղություն մեր տարածաշրջանին, կպահպանվեր այդ բալանսը եւ հետեւաբար Հայաստանը չէր դիտարկվի որպես մի տարածք, որտեղ շահերի բախում է տեղի ունենում, սակայն եթե մենք խոսում ենք այսօրվա իշխանությունների, տեսլական առաջարկում են Ռուսաստանին վերանորոգել որոշ ճանապարհներ, որոնք միավորում են Հայաստանը Ադրբեջանի հետ եւ Հայաստանը Թուրքիայի հետ։ Այս ենթակառուցվածքների վերանորոգման մասին առանց կոնկրետ դետալներ հստակեցնելու օրերս ճեպազրույցում վարչապետը հայտարարեց, որ դրական ազդակներ են տեսնում։ Ռուսաստանից արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Զախարովան էլ մանրամասնել է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ կապող Հայաստանի երկաթուղային հատվածների վերականգնման վերաբերյալ Երևանի հարցումները մշակում են արագորեն։ Բաքվում ավարտվել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ ընթացող դատական ֆարսը։ Դատարանը հրապարակել է դատավճիռները, ՑՄ ազատազրկման են դատապարտվել Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, գեներալ-մայոր Դավիթ Մանուկյանը, Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը եւ նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը դատապարտվել են 20 տարվա ազատազրկման։ Ադրբեջանում կա օրենք համաձայն որի ՑՄ ազատազրկման չեն կարող դատապարտվել 65 տարին լրացած անձինք, իսկ 8 հայ գերիներին Բաքվի դատարանը դատապարտել է 15-ից 19 տարվա ազատազրկման։ Երևանն ու Մոսկվան վեր են հանում միմյանց միջև առկա կնճռոտ հարցերը։ Նախ Հայաստանը պետք է կողմնորոշվի, ցանկանում է կապերն ավելի ամրապնդել եւ շարունակել Ռուսաստանի թե Եվրամիության հետ։ Ալեն Սիմոնյան, Սերգեյ Լավրով տետատետի առանցքային հարցերից մեկն է։ Հայաստանում շատ լավ հասկանում են, ինչ է սրա հետևում կանգնած, երբ Եվրամիությունը բացահայտ պատերազմ է հայտարարել Ռուսաստանին եւ նպատակ է դրել ռազմավարական պարտության հասցնել Ռուսաստանի Դաշնությանը։
Ռուսաստանը գիտի Մոսկվայի հետ կապերը պահպանելու Հայաստանի պատրաստակամության մասին, սակայն դա Եվրամիությունում ոչ բոլորի սրտով է։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի ձևակերպմամբ Հայաստանի Եվրամիության անդամակցությունն անհամատեղելի է ԵԱՏՄ-ի հետ, սակայն ըստ Լավրովի Ռուսաստանը կհարգի Հայաստանի ընտրությունը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահն էլ, թե Հայաստանը չի պատրաստվում որևէ քայլ ձեռնարկել Ռուսաստանի դեմ։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, մենք չենք կարծում, որ պետք է այնտեղից դուրս գանք։ Հայաստանը շահագրգռված է Ռուսաստանի հետ կապերով եւ Հայաստանում այլընկալում չկա։ Ես չեմ ուզում, որ այստեղ Ռուսաստանում տպավորություն ստեղծվի, թե Հայաստանը փորձում է ինչ-որ բան անել ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, բարեկամական դաշնակից պետության։ Չնայած այն հանգամանքին, որ կան հարցեր, որոնք պետք է քննարկվեն։ Հայաստանում գոյություն չունի մեզ հետ կամ մեր դեմ ընկալումը։ Մենք համարում ենք, որ դա սխալ է։ Ազգային ժողովի նախագահի խոսքով Հայաստանի դիրքորոշումը ՀԱՊԿ-ի հետ կապված հայտնի է, Երևանը այդպես էլ չստացավ իր հարցերի պատասխանները։ Ռուսաստանի համար տարօրինակ է լսել հայտարարություններ, թե Հայաստանին ինչ-որ վտանգ է սպառնում հյուսիսից, հատկապես խոսվում է ՀԱՊԿ-ի հետ կապված սպառնալիքների մասին։ Այս համատեքստում նաև փորձ է արվում կասկածի տակ դնել մեր համատեղ պատմությունը, հայրենական մեծ պատերազմը։ Քաղաքագետների, տնտեսագետների գնահատականներով Հայաստանի տնտեսությունը զարգանում է Ռուսաստանի շնորհիվ ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Ռուսաստանի Դաշնությունում շատ լավ հասկանում են, որ Հայաստանը շարունակելով օգուտ ստանալ Ռուսաստանից ձգտում է դեպի Եվրամիություն։ Այս պահին արդեն քանի անգամ Հայաստանից զգուշացնում են, որ պետք չի տենց անել, եթե գնում եք այն կողմ, ապա այդ ամենը, ինչից որ դուք օգտվում եք այսօր եւ պատրաստվում եք օգտվել դեռ տարիներ շարունակ, մինչեւ որ եթե ձեր մոտ դա հաջողվի մտնեք Եվրոպական միություն, դա այդպես չի ստացվելու։ Միաժամանակ լինել այդ երկուսի անդամ երևի իրականում անհնարին կլիներ, բայց դա գուցե կարելի էր քննարկել, եթե չլիներ քաղաքական հակամարտություն Եվրոմիության եւ Ռուսաստանի միջեւ։ Բայց այդ հակամարտությունը կա եւ Հայաստանի գործող իշխանությունը Եվրոպան։ Ըստ քաղաքագետի Հայաստանը կզրկվի ԵԱՏՄ կազմում լինելուց եւ Եվրամիությունից էլ ոչ մի արդյունք չի ստանա, քանի որ Եվրամիության անդամ դառնալու համար երկար ճանապարհ է պետք։ Այս շրջանում ինչ խոսք մինչև Հայաստանի խորհրդարանական ընտրությունները Եվրամիությունը կարող է վարկեր, գրանտներ տրամադրել Հայաստանին։ Գլխավոր հարցն այն է, հետագայում Հայաստանը կարող է դառնալ այդ կառույցի անդամ, թե ոչ։ Արաղչի Ֆիդան տետատետ հանդիպումից հետո միջազգային լրատվամիջոցներին հետաքրքրող հարցերից մեկն է. ինչպես է պատրաստվում օրինակ Թուրքիան մեղմացնել, վերացնել լարվածությունն ու հնարավոր պատերազմը Միացյալ Նահանգների ու Իրանի միջև, ինչպես եւ ակնկալվում էր թուրքական դիվանագիտական պատասխանից ոչնչով։ ՆԱՏՕ-ի անդամ եւ Ամերիկայի դաշնակից Թուրքիան այդ հարցի լուծման համար միայն մեկ պատասխան կարող է ունենալ՝ զուտ ցանկության, հորդորի, կոչի տարբերակով։ Մենք կարծում ենք Իրանի եւ ԱՄՆ-ի միջև միջուկային բանակցությունները պետք է վերսկսվեն կառուցողական հիմքի վրա, ինչը կարևոր է տարածաշրջանային լարվածության նվազեցման համար։ Մենք դեմ ենք Իրանի դեմ ռազմական միջամտությանը։ Իրանի արտաքին գործերի նախարար Արաղչին Միացյալ Նահանգների դաշնակից պետության արտաքին գերատեսչության ղեկավարի ներկայությամբ հայտնեց, որ Ամերիկայի ու Իսրայելի միջև պետք է դադարեցվեն իր երկրի հետ սպառնալիքների լեզվով խոսելը։ Ըստ Արաղչիի Իրանը երբեք դեմ չի եղել դիվանագիտական ճանապարհով խնդիրները լուծելու տարբերակին։ Մենք պատրաստ ենք եւ բանակցությունների եւ պատերազմի։ Ավելիին ենք պատրաստ, քան տեղի ունեցավ հունիսին։ Բանակցությունները չեն կարող թելադրվել կամ նախապայմանների լեզվով կիրառվել։ Եթե կողմերից մեկը թելադրում է իր պահանջները, ապա բանակցությունները դադարում են։ Ամերիկա-Իրան լարվածությանը զուգահեռ միասնական ուժերով վարժանքներ են սկսել Չինաստանը, Ռուսաստանն ու Իրանը։ Մինչև Հական Ֆիդանը Աբբաս Արաղչիի հանդիպումը սոցցանցերում տեղեկություններ տարածվեցին նաև, թե Իրանի այսպես կոչված թիվ 1 բորտը թռիչքի ուղղություն է վերցրել դեպի Մոսկվա։ Սա էլ ըստ որոշ փորձագետ վերլուծաբանների խոսում է Իրանի հյուսիսային դաշնակցի հետ հնարավոր գաղտնի հանդիպումների մասին։ Կարծում եմ, որ սա համաձայնագրերի համադրման նորված որոշակի հանդիպումներ կարող է լինել։ Ընդհանրապես Թուրքիան տարբեր տարիների Իրանի նկատմամբ դրսևորել է շատ զգուշավոր պահվածք։ Այս կոնտեքստում Թուրքիան կարող է դիրքավորվել որպես միջնորդ, թե դա ինչ արդյունք կտա, դժվար է ասել, որովհետև Թրամփը ըստ էության ոչնչացրել է բոլոր համաշխարհային խաղի կանոններն ու բանաձևերը։ Որպես տարածաշրջանային գերտերությունների Թուրքիայի եւ Իրանի միջև կա նաեւ մրցակցություն։ Թուրքիայի դիրքի առավելությունը հայկական կողմի համար կարող է բացասական ազդեցություն ունենալ Սյունիքով անցնող
ճանապարհի թրիփի ուղու շուրջ տեղի ունեցող զարգացումների կոնտեքստում։ Այս մրցակցության այսպես ծիրում Թուրքիան ստանում է առաջնահերթություն։ Վերլուծաբանների դիտարկմամբ շատ կարևոր են նաև, որ Ամերիկայի եւ Իրանի միջև հնարավոր պատերազմի դեպքում Հայաստանը չդառնա տարանցիկ երկիր տարբեր խմբավորումների տեղափոխման համար։ Ինչի փորձեր ես կարծում եմ կլինեն, եթե Իրանի նկատմամբ երկարատև ռազմական գործողությունների սցենար պլանավորվի, ինչը քիչ հավանական եմ համարում։ Բացի այդ, Ամերիկայի Միացյալ Նահանգների Իրանի դեմ հարձակման պարագայում Հայաստանը պետք է պատրաստ լինի Իրանից փախստականներին ընդունելու հարցում։ Չեն լինի այնպիսի միգրացիոն հոսքեր, ինչպիսին շատերը պատկերացնում են։ Հերթական վանդալիզմը։ Ադրբեջանցիները կոտրել են Արցախի Մարտակերտի շրջանի Վաղուհաս գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում տեղադրված խաչքարերից առնվազն մեկը, պոկել եկեղեցու սրբապատկերները։ Ներկայացնելով ձեռք բերված փաստական նյութերը Գեղարդ հիմնադրամն է ահազանգել այդ մասին։ Հիմնադրամից հիշեցրել են նաև, որ տարիներ շարունակ Ադրբեջանը միջազգային հարթակներում փորձում է ներկայանալ իբրև բազմամշակութային եւ հանդուրժող պետություն, մինչդեռ միջազգային հանրության համար կերտված այս իմիջը միջոց է քողարկելու հայատյաց քաղաքականությունը, որի դրսևորումներից է այդ պետության տարածքում հայտնված մշակութային կոթողների ոչնչացումը ու յուրացումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Աբու Դաբիում հանդիպում է ունեցել Ալիևի հետ, հայտնել են կառավարությունից, կողմերը ողջունել են Վաշինգտոնում Ամերիկայի նախագահ Թրամփի հյուրընկալությամբ եւ վկայությամբ կայացած խաղաղության գագաթնաժողովի պայմանավորվածությունների իրականացման գործում արձանագրված առաջընթացը։ Նրանք նշել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի դրական դինամիկայի պահպանման եւ առաջմղման կարեւորությունը երկկողմ ձևաչափով։ Փաշինյանը եւ Ալիևը քննարկել են թրիփի եւ այլ ենթակառուցվածքների նախագծերի իրականացումը։ Երկուստեք վերահաստատել են իրենց պատրաստակամությունը շարունակել աշխատանքը երկու երկրների միջև խաղաղության ու կայունության հետագա ամրապնդման ուղղությամբ, համաձայնել պահպանել շփումները երկկողմ հարաբերությունների կարգավորմանն աջակցելու նպատակով։ Մի կողմից ռուսական հացահատիկի նոր խմբականակ են ուղարկում Հայաստան, մյուս կողմից տեղեկատվական զենքերի ձգանը քաշում։ Ադրբեջանական քարոզչամեքենան նոր պատվեր ունի ամեն գնով Հայաստանին ներկայացնել իբրև մի երկիր, որը գաղթագողի Ռուսաստանի թիկունքին է կանգնել, աջակցելու Դաշնության հատուկ ռազմական գործողությունները Ուկրաինայում։ Ավելին, թե իբր Մոսկվայի համար նաև հնարավորության օղակ ենք դարձել շրջանցելու պատժամիջոցները։ Կոչում են հիբրիդային պատերազմ։ Տեղեկատվական կեղծ ինֆորմացիայի, դեզինֆորմացիայի տարածում է, որը նպատակաուղղված է հատկապես հայ-ռուսական հարաբերություններում սեպ խրել եւ փորձել այդ անջրպետը, որը արդեն իսկ առկա է, ավելի խորացնել, դա բազմակողմանի քաղաքականության վարման մեթոդ է, փորձում են խնդրեմ ստեղծել հայ-ռուսական հարաբերություններում։ Խոսակցությունները, երբ որ տարբեր իշխանական աղբյուրներ եւս փորձում են ներքաշվելու այս ամեն ինչը բերում են ավելի բարձրաստիճան ղեկավարության դաշտ, դա արդեն խնդիր է ստեղծում։ Այն ինչ հիմա տարածում է բացառապես ադրբեջանական մեդիան, որը գիտենք Ալիևի կաբինետի ուղիղ վերահսկողության տակ է գործում, ավելի վաղ հենց ինքը Ադրբեջանի նախագահն էր ուղիղ տեքստով ձևակերպել։ Տարվա առաջին զրույցն էր ադրբեջանական լրատվամիջոցների հետ, փաստացի ծնագնդի նման էր թեման գլորվել։ Երբ սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը, Հայաստանի եւ Ռուսաստանի ապրանքաշրջանառությունը մոտ 2 միլիարդ ԱՄՆ դոլար էր։ 2 տարի առաջ այն 12 միլիարդ դոլար էր։ Ակնհայտ է, որ դա պատժամիջոցների շրջանցում է, ինչպես էլ որ նրանք դա անվանեն՝ զուգահեռ ներմուծում կամ ներմուծում մոխրագույն գոտում։ Բայց ոչ ոք, ոչ Եվրոպական հանձնաժողովում, ոչ Եվրախորհրդարանում, ոչ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ոչ մի խոսք չասաց, դիտողություն չարեց Հայաստանին։ Նրանց համար պատժամիջոցների շրջանցման ուղի լինելը ընդունելի է։ Բայց մեր հնան չի աճում այն պատճառով, որ մենք օգնում ենք ինչ-որ մեկին շրջանցել պատժամիջոցները։ Մենք դա չենք անում։ Այն աճում է մեր տնտեսական ցուցանիշների շնորհիվ։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը ԵԱՏՄ անդամ երկրների կազմով, որպես մաքսային միության անդամ երկրներ, իրար հետ ունեն տնտեսական կոդում համագործակցության բոլոր հնարավորությունները եւ դրանով է պայմանավորված մեր ապրանքաշրջանառությունն ու առևտուրը ընդհանրապես։ Մյուս հակառակ կողմից մասնագետները նաև համոզված են, որ տեղեկատվական այսօրինակ արշավներով Ադրբեջանը փորձում է նաև Հայաստանին հեղինակազրկել արևմուտքում, մասնավորապես եվրոպական երկրների աչքերում, այն նույն եվրոպացիների, որոնք հետաքրքրված են Սյունիքի ամերիկյան ճանապարհով, թրիփով, Ամերիկայի նախագահի պատվին անվանակոչված խաղաղության ու բարգավաճման երթուղով, որն ապահովելու է Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ անցումը։
Խաթարել Հայաստանի եւ Արևմտյան դերակատար պետությունների հետ վերջին շրջանում է զարգացման շրջանակը, մասնավորապես Հայաստան, Միացյալ Նահանգներ, Հայաստան Եվրոպական միություն ուղղությամբ բավականին լուրջ ակտիվություն է նկատվում եւ տնտեսական եւ նաեւ համընդհանուր մի շարք առումներով, հետեւաբար սրանով փորձում են ինչ որ ձևով Հայաստանին ներքաշել այնպիսի գործընթացների Լուծյան մասին մասնագետների գնահատմամբ ակնհայտ է, որ սլաքներն ուղղված են դեպի հյուսիս, Ռուսաստան։ Հիշեցնում են, առաջիկա համապետական ընտրություններին ընդառաջ եվրոպացիները մեզ օգնելու են այդ պատերազմում կամ հարձակումների ժամանակ եւ հարցնոթում է մնում. իսկ ինչ են ադրբեջանական կեղծ լուրերը, ազեր ֆեյքերը։ ՊԿ Ագարակ սահմանային անցակետում Իրանից Հայաստան եկող բեռնատարում հայտնաբերել է մոտ 24 կիլոգրամ մարիխուանա, որը թաքցված էր կցորդի երկաթե հենարաններում։ Վարորդը Իրանի քաղաքացին ձերբակալվել է եւ կալանավորվել։ Հետագա օպերատիվ գործողությունների արդյունքում Երևան Մասիս ճանապարհին ձերբակալվել են եւս 2 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որոնք կասկածվում են թմրամիջոցի իրացման մեջ։ Նրանց նկատմամբ հարուցվել է քրեական վարույթ, քննությունը շարունակվում է հնարավոր այլ ներգրավված անձանց բացահայտելու նպատակով։ Փետրվարի 5-ին Մարգարավանաձոր Տաշիր ճանապարհին Ռիաթազա գյուղի վարչական տարածքում Վրաստանի քաղաքացին Մերսեդես բեռնատարով դուրս է եկել երթևեկելի գոտուց ու կողաշրջվել։ Ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները ճանապարհը եղել է անցանելի։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար դժվարներ չկան։ Փետրվարի 4-ին 29-ամյա Գևորգը Մերսեդեսով գայի պողոտայում վրա երթի ենթարկել փողոցը չթույլատրելի հատվածով անցնող տղամարդու։ Վարորդը փախուստի չի դիմել, օգնություն է ցուցաբերել, զանգահարել է Երևանի շտապ օգնություն։ Օպերատիվորեն ժամանած բժիշկները վիրավորի նախտեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել, հետո տեղափոխել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Դեպքի վայրում հավաքվածները նշում էին, որ շտաբօգնությանը հիվանդանոց է ուղեկցել Երևանի գնդի հրամանատարը Անդրանիկ Իսախանյանը եւ գումարտակի հրամանատար Արմեն Գասպարյանը։ Շամշյանքումը բացառիկ տեսանյութ է ներկայացրել, թե ինչպես է օփելը խախտում ճանապարհային երթևեկության կանոնները, վթարային վիճակ ստեղծում մյուս վարորդների համար։ Երևանի գնդի պարեկները կարճ ժամանակում հայտնաբերել են օփելի 41-ամյա վարորդին։ Նա տեղափոխվել է պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի պահպանվող հատուկ տարածք։ Եվ Կոտայքի մարզում Երևան-Սևան ճանապարհին Չայնիի ոլորաններում գտնվող արձագան քանդակի մոտ կոտրել են հատուկ տեղադրված արտաքին լուսավորման LED լույսերը, եղևնիները, արձանի պատվանդանի բազալտե եզրաքարի մի հատված, իսկ տարածքն էլ ամբողջությամբ վերածվել է աղբանոցի։ Մինչդեռ արձանի տարածքը որոշ ժամանակ առաջ կառավարության ֆինանսավորման բարեկարգվել էր, տեղադրվել էին LED լույսերը։ Կոտրել են լույսերը, տարածքում ի դեպ ճիշտ է, հիմա սառացա, բայց տեսնում եք, եղևնիները տնկված եղել։ Հիմա այդ եղևնիներն էլ չկան, մի քանի եղևնի ամբողջությամբ կոտրված է, աղբամանները լցված է, արդեն սալիկնել են վնասել, տեսնում եք, սալիկնել են վնասել,